Տենան համոզվեմ, որ իրենց սրտի այդ մի քանի տոկոսն է աշխատում։ Դե դատաբժշկական փորձաքննություն երբ կլինի, դա արդեն չգիտենք։ Իսկ այս կալանավորումը ինչի համար էր։ Այս կերպով փորձում էին անհետ կորածների հարազատներին լռեցնել, որպեսզի ակցիաներ ասեին, որ էլ մի խոսացեք, ոչ մեկը թող չի իմանա իր երեխան ուր է։ Շաբաթներ առաջ նաև հաղորդում ներկայացրեցիք դատախազություն, խնդրանք, որպեսզի փոխեն, հա, խափանման միջոցը կանանքը, ինչ արձագանքներ կան։ Զրո արձագանք կա։ Ինչ ակնկալիքներ ունեք իսկ դատախազություն։ Գոնե այսօր, դատախազը այսօր դատարանում գոնե փոխվի խափանման միջոցը, թե կփոխվի տնային կալանքի, թե կփոխվի ստորագրություն չբացակայելու, թե փոխվի, որ նորմալ պայմաններ լինի, միջով ասենք կհասկանան, որ իրանք այդտեղ ոչ մի հանցանքի բան չկար, որ նենց մի ամոսով է կալանավորում էին։ Պարոն Ղուկասյան, իսկ Արսեն Ղուկասյանի բացակայության պայմաններում ծնողների ձայնը կլռեցվեր, կլռի։ Որ ծնողը որ պահանջատեր է, ինքը մինչև վերջ պահանջելու է, կապ չունի, պապաս հետները կլինի, թե ասենք կալանավայրում կլինի, բայց մեկը այն որ պահանջը միշտ ելնելու է։